Երեխեք ողջույն, մենք արդեն տեղ ենք հասել, այս անգամ ճիշտն ասած հեչ չէի ուզում նկարեի, քանի որ արդեն իմ ալիքում կա այդ մասին տեսանյութ, բայց ինչ ասեմ, ձեր համար, ձեր համար։ Անցած անգամ երկու առանձին տնակներ էին դեմ դիմաց, այս անգամ մի տնակի մեջ 10 հոգով ենք մնալու, երկու, այսինքն ընտանիք, արտաքնապես փոքր ա երևում, բայց ինքը բավականին մեծ ա, եկեք գնանք միասին տեսնենք։ Այս մեր տնակը, այն մեր Անահիտը, ինչ ես միրգա կտրտում մեր համար, արդեն համով համով։ Էս մեր բալիկները, ճստիկ պստիկները։ Մի քիչ էստեղ թափթփված ա, որովհետև հենց նոր ենք եկել։ Էս մեր շունիկը, կծեմ թուշիկը։ Աջ կողմում ընտանիքի համար, ձախ կողմում մյուս։ Եկեք մի հատ խոհանոցը նայենք, հետո միանգամից գնանք աման լվալու մեքենա։ Այսպես բաներ պետքական, կաթսաներ, աղցանի ամաններ, այստեղ այսպիսի ամաններ, որ իմանաք էլի ինչ կա, եթե գալու կլինեք, այսպես, այսպես, այստեղ թեյնիկ կա, սուրճի ապարատ, թեյնիկը շատ փոքր ա ի դեպ, 10 հոգանոց տնակի համար շատ փոքր թեյնիկ ա, այստեղ բաժակներ, հեռուստացույց կա, միկրոալիքային վառարան կա, այստեղ լոգարանը, տեսնենք, սենց դարակներ էլ կա, հարմար ա։ Էս մի սենյակ, անկողինը կամ դուք եք բերում, կամ այստեղից վարձում եք։ Եթե չեմ սխալվում, մի կոմպլեկտը 15 եվրո է, բայց հաստատ չեմ հիշում։ Էս երկրորդն է ջարանը, փոքրիկ պահարաններով, կախելու տեղով, բայց կախիչներ, տեսեք, չկա այս անգամ։ Եվ այստեղ մոտավորապես նույնն էլ, մոտավորապես չէ, հենց նույնն էլ էս մյուս կողմում ա։ Այստեղ իրանց կանոններն են գրված։ Էս էլ մյուս կողմի սենյակն է, լրիվ նույնն ա, երեխեք։ Մաքրելու միջոցները այստեղ են, ու էլի փոքրիկ պահարան։ Լավ ա, երեխեք ջան, երկու հոգանոց ընտանիքի համար շատ հարմար պայմաններ են, փոքրիկ սառնարան կա։ Եվ սենց։ Մի խոսքով, էս էլ էս տնակը։ Էլիզիկիս մազերն այսօր հյուսել ենք։ Ինչ այ թիթիզ, էդ ինչ ես ուտում, պանիր։ Շարլոտն ա հյուսել մազերը, սիրուն, սազում ա իրան։ Պոպուշ աղջիկ ա տվել։ Անի, հացիկ ենք ուտելու, էդ ինչ ես ուտում դու։ Կոնֆետները բերել ա ինձ, ասում ա, «Նառա, ինչ ես կոնֆետ առել», ասում ա, «Չի կարելի կոնֆետ առնել»։ Մեռել էինք ծիծաղից։ Իրա մաման իրան ասում ա, «Կոնֆետ չի կարելի ուտել», ինքն էլ ինձ ա դաստիարակում։ Տղաները ստեղ արդեն նադի են տժժացնում։ Վայ, չուտողին էս աղցանը։ Երեխեք ջան, էս էլ հումուս եմ սարքել, երկար տարիներ դադարից հետո։ Ես հումուս շատ եմ սիրում, բայց մի անգամ պատրաստել էի ու այնքան շատ էի այդ տահինը լցրել, սիրտս խառնեց ու էս արդեն քանի տարի ա ես չեմ ուտում ու երկար տարիներ դադարից հետո այսօր առաջին անգամ սարքել եմ ու տահինը շատ ճիշտ բռնացրել եմ, շատ համով ա ստացվել։ Լորիսը լիմոնի մաստեր կլաս ա անցկացնում։ Ռաստվալմի սուրճով ու աղով, Աղով, լավ, ամենակարևոր։ տեղը տեղին։ Դեմից աղ, էսի խմող մարդու համար ա, էլի, ձեր համար չէ։ Տենց հավեսի դեսերտ ա։ Այսօր էս ձուկն ենք ուտելու կարտոֆիլի հետ, քանի որ ուշ ենք եկել այսօր ստեղ։ Մեր չեք-ինը ժամը 4-ին էր, մինչև հասանք տեղ մի քիչ էլ ուշացանք, որոշեցինք այսօր խորոված չենք անի, խորոված չնայած մսեղենը արդեն բաստուրմա դրած էր, բայց դրեցինք սառնարան ու այսօր սենց համով բան ենք ուտելու, ոտի վրա ու արագ։ Վաղը արդեն հանգիստ երեկոյան խորոված կանենք ու մեր համար սիրուն կնստենք։ Մեզ մոտ առավոտյան նախաճաշի ժամը։ Թեթև նախաճաշենք, որ արդեն գնանք լողավազան։ Էդ ուր է գնում։ Չեն խոսա, հա, ոչ մի։ Անի, ուր ես գնում։ Դույ։ Ասա, քիչ է։ Մերսեդեսով գնում եմ։ Այսինքն մենք ոտով պետք է գնանք, իրանք պաչոտի ավտոյով։ Էս մեր բակն ա, էս էլ մեր հարևանները։ Ահա, հիմա գնում ենք լողավազան երեխեքի հետ։ Էս ինչ բաժակու ափսե են ստեղ։ Ես գտել էի։ Անտիկվար բաներ եմ գտել։ Հնեաբաններն ենք մենք ստեղի։ Երեխեք, մեր բախտը էս անգամ էլ այդքան չի բերել եղանակի հարցում։ Էլի տենց սառնոտ ա, մտածում ենք գոնե էս անգամ նորմալ կլողանանք դրսի լողավազաններում։ Երեկ երեխեքը մտել են, ես չէի գնացել։ Դողացնելով եկան, այսօր էլ մի հատ փորձ անենք, այսօր քիչ թե շատ մի քիչ արև գոյություն ունի, մեկ դուրս ա գալիս, մեկ մտնում ա, չես իմանում ինչ հագնես, երկարաձև ես հագնում, մի պահ շոգ ա, մի պահ ցուրտ ա, չգիտես ինչ հագնես։ Մի խոսքով հիմա գնանք, համ էլ ձեզ լողավազանը ցույց տամ, անցած անգամ ցույց չեմ տվել ու խոստացել եմ, որ օգոստոսին գամ, անպայման ցույց եմ տալու։ Մեջ կտկցավ։ Ապրես, որ մտածում։ Այ տատիկ, այ դերասանուհի։ Այստեղ սրճարանի կողքը պատի վրա միշտ փակցված ա լինում շաբաթվա ծրագրերը կամ մի քանի օրվա։ Լիքը ծրագրեր կա, բայց հնարավոր չի էլի, որ սաղին հասցնեք։ Սենց ընտրում եք ձեր համար ամենահետաքրքիր բաները ու հենց մենակ դրանց եք գալիս։ Մեկ էլ լողավազանում առավոտյան մարզանք են երեխեքը հասցրել անել, ես էլի չկարողացա գամ, նկարներ չունենք վիդեոն։ Լավ, ամսի 18-ին ինչ ունենք անելու բացի փրփուր փարթիից։ Ինչ կա այսօրվա ծրագրում։ Դե այսօր եղել ա նաև crazy խենթ պարեր ա եղել, որը չեկանք։ Էսա կեսօրին եղել ա նաև մաքսանենգության խաղա, երեխեքի համար էլի շատ հավես խաղա։ Հիմա գնալու ենք փրփուր փարթին, հետո լինելու ա բարի գալուստ շոու, Քանիսին 7-ից 7:45։ 7:45, հետո լինելու ա էլի լողավազանի փարթի 8:30-ից 9:15։ Այ էդ էլ հասցնենք Էդի երեխեքի համար, իսկ դեռահասների համար 9:15-ից 10 գիշերվա։ Ահա։ Փաստորեն էլի ահագին ծրագրեր կան, հուսով եմ կարողանանք։ Մենք երեկոյան հոգնած գնում ենք ու առավոտյան չենք կարողանում շուտ արթնանանք, դրա համար առավոտյան բաները բաց ենք թողում։ Ամեն առավոտ կա երեխեքի համար Kids Club ա կոչվում, որ գալիս են այստեղ մի կես ժամ կամ մի ժամ պարում են համարյա այդ իրենց մասկոտների հետ։ Ու հիմնականում բոլոր ծրագրերը մի կես ժամ ա տևում, դրա համար պետք է հասցնեք ժամանակին գաք, որ մասնակցեք։ Հիմա ձեզ ցույց տամ այստեղի խաղահրապարակը փոքրերի համար շատ սիրուն ա սարքած։ Տեսեք ինչ հավես բան են սարքել երեխեքի համար, հենց անմիջապես այգի մտնելուց աջ կողմի վրա։ Հիմա մտնենք լողավազան, որովհետև արդեն երեխեքը գնացին, դուրս գալուց հետո եթե ժամանակ մնաց մինչև փրփուր փարթին, որտեղ պետք է հասցնենք գնանք մի հատ փոխվենք, մտնենք այս խաղասրահը, մանրամասն ցույց կտամ, այնց հավես բաներ կան։ Ահա, հասանք մենք դրսի լողավազան, գնանք մի հատ մոտիկից տեսնենք լողավազանը, որ անցած անգամ ձեզ չկարողացա ցույց տալ անձրևների պատճառով։ Ահա, վերջապես արև դուրս եկավ։ Տեսեք ինչ լավ լողավազան կա, հավեսին։ Էս էլ շատ փոքրիկների համար։ Նենց որ փոքր երեխեքի հետ էլ հանգիստ կարաք լինեք։ Այս մերոնք են, արդեն փոխվում են։ Անին Ժակլինն արդեն պատրաստ է, գնում են չոփոն անելու։ Անի, ուր ես գնում, Անի, հլա ասա։ Գնում ես լողանաս։ Հա, հեսա մաման գա գնանք։ Սա էլ տեսակ ներսի Լողավազան է, երեխեք ջան։ Ներսում շատ աղմուկ էր, չէի կարողանում խոսել։ Ահա, տեսաք ժողովուրդ ջան, բավականին հագեցած ծրագիր ունեն, մնում է չալարել, անընդհատ գնալ, գալ, գնալ, գալ։ Մեր տղաները ընդհանրապես հավես չունեն տենց բաների հետ, բայց ես ու Անահիտը սեր ունենք, որ տան հետ կապված հացի-մացի հարցերը արագ կարողանում ենք լուծել, հնարավորինս դուրս ենք գալիս, որ մասնակցենք։ Հիմա կաշխատեմ գոնե բան անեմ, էլի մյուս եղել է, ես մնացել եմ հացի հարցերն եմ լուծել, Անահիտը երեխեքին բերել է դրա, ասենք, փարթիա բերել, պարելու կամ ասենք մի բան նայելու, ես չեմ կարողացել գամ, որ նկարեմ, որ տեսնեք, բայց այսօր դուրս եմ եկել հատուկ այդ փրփուր փարթին նկարելու, որտեղ շատ հավես։ Երեխեքին մտցրեցինք այս խաղասրահ, խաղան մի քիչ ավազների հետ, մինչև մեր ժամը գա ու գնանք փրփուր փարթիին, էս օր որայա արդեն այնտեղ կսկսվի։ Շատ հավես խաղալու տեղեր են, հեսա ես ձեզ ցույց տամ, ինչ հավես բաներ կա։ Անի, հələ թաթիկով արա մեր բաժանորդներին, ա՞, ինձ, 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 այստեղ մեր բաժանորդներին։ Լիքը հավես ինտերակտիվ խաղեր կան, վառարան, կշեռք։ Այստեղ սղարաններ էլ կան այս կողմում։ Հեսա հերթով կմոտենանք։ Հաց ուտելու տեղ է։ Ինչ եք պատրաստելու մեր համար։ Ինչ։ Ձվածեղ եք սարքում մեր համար։ Ձուկ։ Լավ, դե պատրաստեք։ Ինչքան ժամանակից կլինի, երբ մոտենանք։ Մի ժամից։ Այս բուդիկից ենք ուզում ծխեցրած։ Եկավ, եկավ խոհարարուհին։ Ինչ ես պատրաստելու, Անի։ Դե հացը կտրտի ուտենք։ Նանի, ասենց ենք անում, ու ասենց գլուխ։ Դե լավ, ես մի ժամից կմոտենամ։ Չէ, չէ, 2 ժամից։ Էշքու, սոված կսատկեմ։ Ստեղ ինչ կա։ Մուրճ, բան, էս ինչ գործեր եք անում ստեղ։ Ինչ եք սարքում, պատրաստում։ Պիրատ։ Ինձ մի հատ այդ պիրատի աշկի բանից կապելու պատրաստեք կամ տանեմ։ Այստեղ տեղերում դուք եք աշխատում, ընկերուհի ջան։ Հա։ Ստեղ ինչ ունենք։ Էս մի տնակում արև դուրս եկավ։ Էն մեր առաջվա նստարաններից հա։ Ինչ լավ նաժակ։ Հա, ես Մինչև դու դասերդ կանես, մենք նայենք տեսնենք ստեղ ինչեր կան։ Էս էլ բան է։ Ամերիկ դե Սուդ։ Տեսակ երկրներն ա, մայր ցամաքները։ Էս էլ տառերը։ Հավես բաներ են մտածել։ Էդ ինչ ես հյուսում։ Էսի պետք է անենք, որ էսի դառնա։ Հա, տեսեք նախշերը ցույց ա տված, այստեղ պետքա գործեն, էդ էլ ա հետաքրքիր։ Արի գնանք տենանք էլ ինչ կա։ Ջարեղեններ, Բիսկվիտի բան։ ահա, հյութեր։ Էս ինչ լավ խանութ ունեք։ Աշխատակցուհին ուղղակի բոլոր խանութներում նույնն ա, անունը Ժակլին։ Տեսեք ինչ սիրուն աղջիկ ա աշխատակցուհին։ Շատ լավն եք։ Բա ձուկս ինչ եղավ, 2 ժամն անցավ։ Հա։ Եկանք։ Ահա։ Հա, ես հասկացա դուք ինչի ասեցիք։ Հələ տեսնեմ, էս ինչ սիրուն ձուկ եք եփել, շատ համեղ ձուկ եք եփել։ Ես հասկացա ինչի ինձ ասեցիք 2 ժամից, որտեղ բոլոր տեղերում դուք եք աշխատում, դրա համար ինձ 2 ժամից կանչեցիք, որ հասցնեք։ Չէ՞, իմ ձուկը դրեցիք վրեն, գնացիք դպրոց դասատուություն անելու։ Այստեղ էլ ճաշի կա եփում։ Էս ինչ ա, սուպիկ ես պատրաստում մեր համար։ Շատ աղի չանեք, որ կարողանանք ուտենք։ Էդ ինչ ա, չգիտեմ էդ ինչ ա։ Այս բաներից ա, այս ասենք բան ա, ու աղի ա։ Հա, իմացա։ Կուզեմ, հա, դրեք տոպրակի մեջ տանեմ։ Լավաշ էլ եք թխում։ Հա, լավաշ, դրեք էլ տանեմ։ Հա, ես ասեցի հայկական լավաշ կարող ա թխեք, ես առնեմ տանեմ հետս։ Այստեղ էլ իրանց սրճարանը, ադմինիստրացիանը, խանութ կա ներսում։ Այս սրճարանը երեկոյան ա շատ սիրուն լինում։ Սկսվել ա արդեն։ Van links naar rechts, van links naar rechts. Vinger, vinger in de lucht, met als de rest. Zet je. Ga van links naar rechts en we klappen, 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 klappen. Net als de rest. Ախ, ինչ հավես ա։ Ջան։ Հնա, Էլիզից տեսա, Շարլոտին։ Ժակո! Ջան! Ժակո, հավես ա։ Ձմեռ պապիկներ։ Շատ հավես ա, երեխեք, շատ հավես։ Ափսոս երկարաթև եմ հագել, առավոտյան սառնաթև, երկարաթև, բոլորը կարճաթևով են, ես երկարաթև եմ։ Իմ նոր գլխարկը։ Խանութ էլ կա։ Երեխեքի համար խաղալիք, գնդակ, ջրային, տենց բաներ։ Ու տեսնենք էլ ինչ էր։ Սենց հեռախոսի զարադչնիկ բան էլ կա։ Հյութեր։ Շատ մեծ տեսականի չունեն, բայց դե էլի ոչինչ էլի։ Կրուասանները, բաները վերջացել են, թխվածքաբլիթները։ Տեսեք, նույնիսկ զգեստներ կան։ Սրբիչ։ Այստեղ էլ էլի փոքրիկ խանութ, կիսապատրաստ ուտելիքներ, հարմար բաներ են։ Ես էլ նոր հայտնաբերեցի, որ ֆրի կա, կարող եք այստեղ նաև ֆրի պատվի։ Երեխեք, նման այգիներում երեխեքը սենց բաներ են բերում կամ իրանց ձեռագործ աշխատանքները դնում են, իրանց համար ծախում են, գումար են աշխատում։ Հիմա մենք թևնոցներ գնեցինք։ Էլիզին այս գույնը գնեցին։ Սա ինքը չէր սարքել, բայց այստեղ կար նաև իր ձեռքի սարքածները, այս կողքինները ինքն է սարքել, երեխայ է, դեմքը չեմ ուզում ցույց տամ։ Էս էլ Շարլոտին։ Մեկն էլ չի ուզում։ Անահիտի աղջկա անունն էլ է Էլիզ, իմ աղջկա անունն էլ է Էլիզ։ Մերսի, մամ։ Սիրնա, չէ՞։ Էլիզ, դու էլ գցի տենանք։ Մի քիչ մեծ է, բայց ոչ դե լավ։ Երեխեք, այստեղ նաև լվացքատուն կա, կարող եք օգտվել։ Անմիջապես սրճարանի հարևանությամբ ու լողավազանի կողքը։ Էսա, քո պաղպաղակը եկավ։ Իսկ Վաղը վաղը կա առավոտյան կարաբուի իրանց հետ շորերով որ հագնում է, իրա հետ նախաճաշ կա, ամբողջ ընտանիքի հետ գալիս են կրուասաններ, բան, սենց հավես։ Հա։ Իրա հետ նախաճաշ Այդ են կարաբուն տանում։ էս բանի սիմվոլն է, էլի, այգու։ 11-ից 12-ը լինելու է, էլի տենց այդ իրանց շորերով որ հագնում են, տարբեր էս տիկնիկները, որ կա, ու կարտեր են բաժանելու, թաքնվելու են իրանք պառկով, մենք պետք է իրանց փնտրենք, գտնենք։ Կարտերը գտնենք, Ու հա։ կարտերը Էդ էլ ա իրանց որ հետաքրքիր գտնենք, կլինի։ իրանք մեզ կարտ են տալու ու ինչքան շատ ոնց որ գտնենք, այնքան շատ կարտ կունենանք։ Երեխեքը ոգևորվում են, Որ շատ շատ հավես։ կարտ են ունեն, նվեր են ստանում, թե ուղղակի։ Չէ, ուղղակի երեխեքը Հաղթում են։ ոգևորվում են, հա, հավես է։ հա։ Ու այդ կարտերի վրա, ամեն մի կարտի վրա իրանց բնավորություններն է, իրանց վարքը, իրանք ինչ են սիրում, ինչ են սիրում, սենց էլի։ Հա, հա։ Մի 4-5 տիկնիկ ա սենց ընդհանուր պառկով թաքնված։ Հետո կեսօրին լինելու է ֆարֆարոլի բանը, թագավորությունը, ինձ թվում է բան է, այդ երևի ինչ որ Ներկայացման թատրոն է, պես հա, բան, այնտեղ հա։ կարող է ներկայացում լինի։ Լազերային խաղեր դեռահասների համար այդ էլ 3-ից 4-ը։ Հետո բանը արդեն վաղ է։ վայրի թռչունների շոու է լինում, էս էլ է շատ հավես է, արծիվ, ագրավ, բան, տենց բաներ բերում են, շոու են կազմակերպում։ Հա։ Հա, շատ հավես է։ 4-ից 5-ը բացօթյա է այդ էլ է լինում։ Երեկոյան կա թատրոն, Ահա։ երեխեքի համար 7-ից 7:30, էլի դիսկո երեխեքի համար 7:30-ից 8-ը, ֆուտբոլի տուրնոյն աստեղ 7-ից 10-ը, ովքեր երկար մնում են ֆուտբոլ են խաղում, տուրնոյ ունեն։ Ահա։ Հետո այսի ամենալավն է, ժամը 9-ից 10-ը մի ժամ music quiz է լինելու, հենց սրճարանում է լինում, երաժշտություններ են միացնում, Ու պարում ով գուշակեց երաժշտությունը, Հա։ ինքը միավորներ է հավաքում ու լավ միավորներ հավաքած, ով ավելի շատ երաժշտություն գուշակեց, ով է երգողը, Հա։ ու երգի անունը, իրան օրինակ անցյալ տարի մի ընտանիք ստացավ նախաճաշի ամբողջ այդ փաթեթը, ստացավ անվճար։ Կտրոնի տեսքով թե Հա, հենց տենց Կտրոնը տվեցին նվերի կաֆեից, տեսքով։ սրճարանից պետք է իրանց առաքեին։ Ահա, տես, ինչ լավ Հիմա բաներ մենք են որոշել կազմում։ ենք այս տարի գանք։ Հա։ Անցյալ տարի էլ եկանք, ուղղակի մենք չկարողացանք շատ երգեր գուշակենք։ Հա։ Երեխեքի համար բուրգեր են պատրաստում։ Լողավազանից եկան, լավ սովածացել են։ Մինչև խորովածը պատրաստ կլինի, ես իրանց համար արագ բուրգերներ եմ սարքում։ Մեր բուրգերներն արդեն պատրաստ են։ Վայ, բայ։ Բարի ախորժակ։ Պաչիկները ձեզ խորոված։ Ախորժալի տեսք ուներ, մենք էլ չէինք հրաժարվի։ Դուք խորոված կուտեք։ Որ աշ եք տալիս։ Վերջ անգամ երեկ ես չէ՞ կերել։ Աշ եք տալիս։ Խմեք, խմեք ձեր գարեջուրը, հելեք խորոված արեք, բոլորով կուտենք։ Անի, այ Անի, հələ մամայիդ վրա ջղայնացի, ասա Նառային, խի չես համբուրգեր սարքել։ Ջղայնացի հələ։ Մաման համբուրգեր չի տալի, Նառան համբուրգեր ա ուզում, մաման Ոչ չի տալի։ մեկին չտվեց, մենակ քեզ տվեց, հələ ջղայնացի մի հատ։ Խե բոս որ դու Ասա գնա իմ Նառա ջանի համար համբուրգեր բեր։ Ասա։ Ինչ ասա։ Խաղում ա, դերասան է, ինքը իր թատերական ներկայացումն ա խաղում։ Չէ լսում ինչ ես խոսում։ Ինչ ասել։ Բայց ինչ ասել։ Ուտեմ ձեզ։ Ող, Այ ուտեմ ձեզ։ էս ինչ լավն է։ Hamburger. Let's be friends. Ասում արի ընկերություն խաղանք իրար հետ։ Նախորդ տնակը, որ վարձակալել էինք, բարբեքյուի մեծ վառարան ուներ, իսկ այս տնակը չուներ։ Ստիպված եղանք վարձակալել հենց իրենցից, փոքրիկ գազով լիցքավորվող վառարան էր, նմանատիպ, բայց լավը չէր, ստիպված եղանք տեղում նորը գնել։ Կհարցնեք էդ ոնց, որտեղից, ես էլ կասեմ, մոտակայքում ակցիոն կար, էնտեղից։ Փոքրերը գնացել էին բան նայելու, պիրատների շոու էր, Անահիտը տարավ։ Լավ էր երեխեք։ Հավես էր։ Հասցրեցիք թե վերջացավ։ Նկարվեցին։ Հա, հələ տեսնեմ։ Ահա, տեսնում ես։ Ամենահամովն է, խորովածից էլ համով է։ Արա մեկ էլ ընկերու տա լուրջ եմ ասում, վնաս։ Մենակ պաժառ չտաք ձեզ, այս խորովածը տխուր պատմությամբ չավարտվի։ Սալը, խնդում ես։ Լավ, ոչինչ, այդ մի սալն էլ բացերյա տվեք։ Ինչ ես անում։ Էն ոնց էիր ասում։ Հա, նորը։ Ինչ էիր ասում։ Որ հելնում ես բալկոն արդեն ես մաշնով գարաժից դուրս եմ գալի, վերևից արդեն գոռում է շուտ տուն կգաս։ Կամ ես քեզ սիրում եմ։ Է, դուք լրիվ հնդկական կինո եք պատկերացնում սերը։ Մեր երազածն էլ հնդկական կինոն է։ Հա։ Կար սերը Քաշմիրում, հիմա դառել է սերը Բրյուսելում։ Կարտոֆիլն էլ է համով ելնում, մի քանի հատ էլ կարտոֆիլ անենք։ Մի քանի տեսակի բիբար լցրել եմ այս մի փոքր բանկայի մեջ, որ շատ տեղ չգրավի, ու տենց տեղ գնալուց միշտ էդ եմ տանում։ Ինչ համախմբված աշխատում եք, բրավո ձեզ։ Սոված ենք դա։ Դու սոված մնացած չես լինի խորովածի կողքը, լավ։ Ստեր ես փչում։ Մենք բան չենք։ Մենակ ես եմ կերել։ Լավ, լավ, էս ինչ մեծ է։ Ցույց տուր, հեսա Վիկան կասի տուրանց։ Էսա եկանք։ Էս տղաներին։ Տաշի, տաշի խորովածը շատ լավ։ Դու հելե լավ երև որ լույս սարքի, որ լուսավորվի, մինչև սարքեցինք այս խորովածը, մանղալի պատճառով շատ ուշացավ։ Մարդիկ բան են, Բարի գիշեր բարեկամներ են անում։ խմում, մենք հələ նոր հաց ենք ուտում։ Հայավարի էլի, հա։ Ոչինչ։ Երեխեք նստեք, իմ ուշխե է թվում արդեն։ Սովամահ եղանք այսօր։ Բայց մեր մեղավորությունը չէր էլի, իրանց մանղալի մեղավորությունն էր։ Իրանք իրանց խմիչքը բերեցին, մերը չհիշեցին։ Բայց ձեզի լցում ենք, սկի չեք էլ խմում։ Կարևոր չի, կարևորը որ լինի։ Հերիք է։ Ու կարևորը որ կանաչ գույն լինի, որովհետև ստեղ Անահիտ ոնց է կոչվում, Green ինչ։ Green Valley։ Ահա, մենք էլ մեր խմիչքը բռնացրել ենք դրա հետ։ Այո։ Չ։ Սուխարի է արդեն։ Լավ ասենց, թալաշա։ Պահի շակը։ Ես չիպս եմ ուզում։ Էս չիպս է էլի։ Հայկական չիպս է, Ժակ ջան։ Ահա, էս սուխարի կարտոշկա է դա։ Էդ եմ ուզում։ Ահա, էսի քեզի։ Ջոն, սիրտիկս։ Իրամ տարամ։ Կարտոշկի համար է, հա, այս ուրախությունը։ Խորովածը խորոված Ասում եմ, մե ուրախություն, մե հրճվանք, մե ծափ, մե խնդություն։ Էս երեխան էլ ինվալիդ է։ Բայց բեսոնք զենում է։ Ժիվ, ժիվ։